Եւ այն լկտիությունը, որ սա ցույց տվեց ազգակորցան այս դավաճան սուբյեկտը, պատգամավորներին համբալ անվանելով, պատգամավորին հայհոյելով, վիզը կտրելու ժեստիկուլյացիա անելով։ Տեսեք, անկյուն քշված առնետի պես սկսում է կծոտել բոլորին։ Նա հասկանում է, որ իր վերջն է, եւ իր թիմակիցներն են հասկանում, որ իր վերջն է։ Եւ արդեն հոգեկան խաթարմունքը, խանգարմունքը սրա այնքան խորացել է, որ նույնիսկ դեղերը չեն ազդում սրա վրա։ Հանրությունը տեսավ նաև, որ դեղ օգտագործեց, բայց եւ ճիշտ էին նաև ֆեյսբուքյան օգտատերերը գրում։ Գուցե ավելի շուտ խմեր, այդ դեղը կարող է եւ կանխվեր նրա այս ստոր վարքագիծը։ Եվ ազգային ժողովում Լևոն Քոչարյանից հետո ելույթ են ունենում արդեն դատարկ դալիճում։ Գիտեք ինչ է նկատելի այս իրավիճակում։ Նկատելի էր, թե սրանք ինչպիսի քծնանք եւ այդ